Մայիսի 13-ից 18-ը մխիթարձաբարձածի կրթահամալիրում տեղի ունենալու մայիսյան 8-4-ստեղծական հավաքան։ Մասնակցում են հրակրթական դպրոցի մանկավարժական աշխատողներ, սովորողներ, ծնողներ, կրթական կազմակերպություններ, անհատներ, ծրագրում։ Ստեղծողը՝ դպրոց, անհատի կրթական պատվեր, մեդիակրթություն, հեղինակի կրթական ծրագրի կազմակերպում արդյունքներ և տարածում։ Կրթության կազմակերպում ավագ դպրոցում դիտափորձ։ Հեղինակային կրթական ծրագրի գնահատում։ Կարող է մասնակցել նաև այլ հաստատությունների սովորողները առանց տարիքային սահմանափակման։ Բաբաջանյան 25, հեռախոս համար 93-23-30։ Ակնկալում ենք ձեր ակտիվ մասնակցությունը։ Նախագծի լուսաբանման պատասխանատու 92 դասարան։ Կարդացին Գարնե Ղարեգեզյանը և Մերի Թենիսը։